하는 호 예보트보 예보꾼 슬포 아멘. 나흐크한트렘 스릴리 하바다치알 예흐바이드네르 예쿠이레르 스릴리 하이보르틱 보라미차페스 미아나킨스 따라색 스프렉 예 쉐라넥 아이수르 예테레 보로베테베 스크수멘크 예스 나흐 구젬 보흐추넬 볼로릿 예프 խնդրել ներողություն, որ մի քիչ ընդամենը մի քանի րոպե ուշ սկսվեց, որովհետև այստեղ տեխնիկական խնդիր ունեի և մինչև չկարողացա այս հարցը լուծել, ուրեմն մի քիչ ժամանակ, այսպես ասած, ուշացավ։ Խնդրում եմ տարածեք անմիջապես այս ուղիղ եթերը։ Ուրեմն, այսօր ես նախ և առաջ ձեզ պետք է հայտնեմ շատ հետաքրքիր մի իրադարձություն, որ տեղի ունեցավ, ինձ հետ կապնվում են, շարունակում են ավելի խիտ ձևով ինձ հետ փորձել մտնել կոնտակտի մեջ միաբանները, մայրաթոռ Սուրբ Էջմիածնի հոգևորականները, և այն ակնհայտ փաստը, որ խառնված է Գարեգին Բեն, այն փաստը, որ նա այս օրերին ապրումների մեջ է և նա սպասում է ամեն օր, որ իր գլխի գալիքը նա չգիտի ինչ է լինելու, և նույնիսկ փորձել է ուրեմն մեղադրել այդ սահակներին, ում պոչը որ բռնել է ամբողջ իր այս չարապար կաթողիկոսության ամբողջ այդ ընթացքը, այդ տարիները, հա, տասնյակ տարիները, նույնիսկ փորձում է նրանց վրա մեղքը բարդել և մեղադրել իրենց, որ դրանք ուրեմն իրեն խոստումներ են տվել, որ պետք է շատ գան արագ կերպով նստեն այս աթոռներին, բազմեն, իշխեն և այլն, ինքնել հաջողացել է նրանց և իրենց համար այս կեղտոտ խաղերի մեջ է մտել, և այսօր նա ափսոսանք է հայտնում, որ ինչի նա այդքան անհեռատես քայլ արեց, և ուրեմն իր անհեռատեսությունը նախ և առաջ ինչի մեջ էր կայանում, որ նա առաջին հերթին իր անհեռատեսությամբ դավաճանել է իշխանավորներին, ներկայիս իշխանությունը, այսինքն օձը տաքացրել է Փաշինյանը ժամանակին իրեն, այսօր էլ նա այդ օձը, որ կատարյալ թույնով լցված, խայթել է իշխանությանը Փաշինյանին, այսօր էլ ափսոսանք է հայտնում, բայց ինչի համար, սա գիտեք կոկորդիլոսի արդյունքներն է, որ վերջում մարդ ուտում է, հետո լաց է լինում, այս բանի նման երևույթ է, որ նա արդեն զգում է ինչպես է ճոճվում գահը, այսինքն վտանգը զգացել է, հոտառել է, շնագայլերը այդպես են, հա, միշտ նրանք զգում են, երբ որ վտանգը մոտենում են, նրանք զգում իր բնազդով, շնագայլային այդ բնազդով նա սկսում է զգալ։ Ուրեմն այսօր, սիրելի հայ որդիք, ես ձեր ուշադրությանը պետք է հանձնեմ այն կարևորագույն փաստը, մենք այն ինչ որ երեք հրապարակեցինք և շարունակելու ենք այսպես փաստերը, և այսօր էլ ես փորձեցի մեկ լուսանկար, կոմպրոմատ բարձրաստիճան հոգևորականների մեկին, այսպես ասած, բերել այն կացությանը, որ նա հասկանա, որ ինչ կա, բայց հետո ինձ խորհուրդ արեցին մարդիկ, խորհուրդ տվեցին, ես դրա համար այդ իսկ պատճառով հեռացրեցի այդ նկարը, որովհետև դեռ հնարավորություն եմ տալիս այս մարդկանց, մասնավորապես Արշակ Արքեպիսկոպոս Խաչատրյանին, միանալու ինձ, այսինքն որ օր առաջ չէ, ժամ առաջ չէ, վայրկյան առաջ, եթե այս մարդը գիտակցություն ունի, նա է գրում քարոզները, հա, գրում է այս թուղթերը տալիս է Գարեգինի, այս անգրագետի ձեռքը, որ նա կարողանա տակից դուրս գա, Սուրբ Ծնունդի պատարագն է, զատիկին, երբ որ նա տարին 1-2 անգամ պատարագ է մատուցում, որ նա կարողանա բան խոսել, այսինքն ինքը երբեք իրեն համար չի կարող նույնիսկ թղթով գրել, քարոզ նախապես պատրաստել, գրքերը պրպտել, այդ աստիճանի անգրագետ է, դուք պատկերացրեք այս մարդու ուղղակի Բոբիկ մակարդակը, հա, որպես ոչ թե կաթողիկոս, որպես հոգևորական նա գյուղի տերտերը ցանկացած ամենախուլ գյուղի իրենից հարապատի գրագետ է, այս սա է իր վիճակը, ուրեմն իրեն այսօր ևս մեսեջ եմ ուղարկում, որպեսզի նա վարկյան առաջ չուշացնի, իր փրկությունը նա չուշացնի, քանի որ նա զգացել են
մարդիկ, արդեն շատերը այդ շրջանակներից, որ ի վերջո այս նավը խորտակվելու է, այս նավը կործանվելու է, և նավապետը տանում է այդ կործանմանը, որտև նա համար մարդ է, իր համարությունը իրեն կործանելու է։ Այսօր Գարեգին բեն, խնդրում եմ տարածեք, սփրեք, ջերարեք, մեզ բազմահազար մարդիկ պետք է տեսնան, որովհետև այսօր մենք ձեզ հետ շատ կարևոր ինֆորմացիա ունենք միասնական քննարկելու, նախքան մեր մարտական, վճռական գործողությունները, որը պետք է իրականացնենք կյանքի կոչելով և այս հարթակից անցնելու դեպի մայրաթորի տարածքը և ազատագրելու մայրաթոր այդ սադանաններից, այդ ստահակից։ Ուրեմն երկու հոգի եմ թիրախավորել, Գարեգին, Եզրաս, այսօր սիրելիներ ճակերտների մեջ, դուք ունեք մեկ տարբերակ, երկու ընտրություն չունեք դուք, երկու տարբերակ չունեք, մեկը տարբերակն է, կամ դուք թողնում եք, կամավոր հեռանում եք, կամ դուք նստում եք բանտը, չկա տարբերակ, դուք մնում եք կաթողիկոս, թե պիտի թողնեք աթոռը, ոչ, այլևս այդ վերջացած է, նույնը Եզրասին է վերաբերում, աթոռը առաջնորդի, նա չի թողնելու, կամ չթողնելու, այդ խնդիրը չդրված այսօր, կամ բանտը պիտի երթան, կամ պիտի թողնեն հեռանան, մենք երաշխավորենք իրենց անվտանգությունը, մի բան էլ իրենց կտանք այսպես ասած իրենց այս կողոպտածից, հա, որպեսզի նրանք ջանդամվեն, իրենց համար ապրեն մեղագան, մինչև իրենց սատկելու օրը, բայց նրանք ընտրություն չունեն, որ նրանք պիտի ամեն գնով, օգտագործելով այլ կառույցներ միջազգայնականներին, որպեսզի նորից շարունակեն իրենց չարափար գործունեությունը, կործանեն մինչև վերջ մայր առաքելական, ուրեմն մայր եկեղեցին, հա, հավասիք ձեր ուշադրությանը, հանձնելով այս կարևորագույն փաստը, ես կուզեմ այսօր նաև հիշեցնել, որ այն գործընթացը, որ սկսեցին Կոմիտասի վերաբերյալ և խոստացել ենք, որ պետք է ուրիշ բաներ էլ ներկայացնենք իր սեփականությունները և ի վերջո ճշտենք տիրոջը, իրական տիրոջ այդ սեփականությունների, ով է փողը տվել Կոմիտասին, և այդ Կոմիտասը, որ խաղալիք եղավ և իր ձեռքի խաղալիքը Գարեգին Բեյի, հա, իրեն համար ստորակար ծառայություններ է մատուցել, նախ գիտեմ, և պետք է իրազեկեմ ձեզ, որ Մարսելիայի մեջ էր նա ծառայում, Մարսել քաղաքում Ֆրանսայի, և խայտառակ ձևով նետվեց այնտեղից։ Այն ժամանակ Նորվան արքեպիսկոպոս Զաքարյանն էր առաջնորդը, և գիտեք ինչ հայհոյանք նետվեց, մայր հայհոյեց, Նորվան արքեպիսկոպոս Զաքարյանի մայրը հանգուցյալ էր այդ ժամանակ արդեն։ Նա հայհոյեց վերջին բարերով, այսինքն փողոցի խուժանի բարերով, մայր հայհոյելով, հանգուցյալ մորը, որ նա էր պատճառը, Նորվանը, որ իրեն խայտառակ ձևի հայությունը ճամպեց, այսինքն ճամբրուկը ձեռը տվեցին և ռադը ասեցին քաշի այստեղից, կարճ ասած, ուրեմն այդ ստահակը վերադարձավ Էջմիածին, իր կինը Ապորինի, որից ունի զավակ և բան չի անում, տեր չի կանգնում, և այդ կինը իրեն հանգիստ չի թողել, քանի որ եկել է խայտառակել է շարունակական ձևով մայրաթոռը, ուրեմն ի՞նչ է տեղի ունեցել սիրելի ժողովուրդ, տեղի ունեցել է հետևյալ, նա գնացել է Գարեգինի ոտներն է ընկել, Գարեգինին աղաչել է, խնդրել է, որպեսզի Գարեգինի համար ամեն ինչ պատրաստ է նա անելու, և այսպիսով Գարեգինը իրեն ճամփել է նիս, այս համայնքը քանդելու մինչև վերջ, ուրեմն Կոմիտասը կործանվելու է, մենք խոստացել ենք, որ Կոմիտասին պետք է հասցնենք այն աստիճանի, որ նա պետք է կանգնի արդարադատության առաջ, և դրա համար, երբ որ ես հայտարարեցի, նույնիսկ գրեցի իմ էջի վրա, իմ պատի վրա կարող եք կարդալ հայտարարությունները, դուք դիմեք այդ բոնժուր հյուրանոցը, որը պատկանում է ձեզ, ես ամենայն լրջությամբ կատակ չեմ անում, սիրելի ժողովուրդ, եթե այս մարդիկ թալանով են զբաղվել, ձեզանից տանելով այդ գումարները, գողանալով, այսօր դրանք Ապորինի ձևով այս գույքը, հա, որ օրենք էլ ունենք Ապորինի գույքի բռնագրավում, այդ գույքն էլ պահում, նույնիսկ ես վստահ չեմ, որ ինքը պետությունը ճանաչում է դա որպես հյուրանոց, այսինքն սա գուցե որպես առանձնատուն է ճանաչում ինչ-որ, վիլա, բայց չի ճանաչում որպես հյուրանոց, որտև անմիջապես վիվիսկան հանեցին, երբ որ եկան
մարդիկ նկարելու այս շենքը։ Ուրեմն ես կխնդրեմ, ոչ թե գնաք այնտեղ պահանջեք, փող պիտի նրանք ձեզ տան, այո, նաև դուք պետք է, ով որ ժամանակավոր կացարանի կարիք ունի, գնալու այնտեղ պարկելու։ Ես ձեզ արտոնում եմ այս բանը անելու համար, որովհետև դրանով դուք փրկում եք եկեղեցին։ Դրանից սկսվում է նաև այդ շարժումը։ Մենք ուշադրությունը պետք է թող ոստիկան նրան կանչեն։ Դուք էլ ոստիկաններին իրազեկելու եք, որ Հայ Կոմիտասին է պատկանում այս, ով որ պահանջում է Փաշինյանի հրաժարականը և իրեն պարսավում է, ասում է, որ նա 5 միլիարդ դոլար է կերել, հա, ծախել է Հայաստան, Արցախն է ծախել, դե թող պարզեն այս ստահակ Կոմիտասը ինչ ճանապարներով ձեռք է բերել այս գույքը, որպես հյուրանոց է օգտագործում, ինչպես պորնկատուն, ասեցի, ստրիպտիզ կլուբա, պորնիկա, ամեն ինչ անում են այնտեղ, ամեն ինչ, հարևաններն են վկայել, այս հարևանները կարող են ցուցմունք տալ, իսկ դուք, քանի որ դրանք ապօրինաբար այնտեղ մեծ գումարներ են դիզում, հա, կառուցել են դա, և օգտագործում են իրենց այդ ստահակները, իրենց գրպանները լցնելու, ձեզ է պատկանում դա, ուրեմն դուք բոլոր իրավունքներ ունեն գնալու այնտեղից օգնությունը խնդրելու, պահանջելու, ոչ թե խնդրելու, պահանջելու, և նաև այդ կացարանը որպես օգտագործելու։ Պետությունը արդեն թող զբաղվի և տեսնա, ազգին է պատկանում։ Սա Կոմիտասինը չէ, Կոմիտասը չի կարող, վարդապետ ի վիճակի չէ ունենալ անձնական հյուրանոց։ Ուրեմն ես սրա վրա ձեր ուշադրությունն եմ ուզում հրավիրել այդ հանգամանքի վրա, որ բոլոր իրավունքները դուք ունեք այդ բանը անել։ Սա մեկ, երկրորդը, ուրեմն տեսեք, սելի ժողովուրդ, եկեղեցում առհասարակ, ինչպես է կարգը, երբ որ դու սարկավակ ես, ամուսնացյալ, այսինքն պետք է ամուսնանաս, լինես սարկավակ և արդեն իսկ քահանա ես, լինում ամուսնացյալ, այսինքն այն քաղանայության մասին է խոսքը, որոնք ապրում են, ունեն օրինական ընտանիք և իրենք ապրում են և դրանք վանական չեն, դրանք որևէ ուղտ չեն կապել, այսինքն ուղտը միայն մեկ ուղտ է Աստծուն ծառայելու և մեր սիրեցյալ ժողովրդին, սա է ուղտը, բայց ուղտ չեն արել կուսակրոն լինեն, ուղտ չեն արել աղքատ լինել, այսինքն դուք ձեր ուշադրությունը պետք է այսօր դարձնեք ինչի վրա, որ հայոց հայրապետը, որ շատ է սիրում իր մասին հոգնակի խոսել, նա բուծել է այն հոգևորականներ, որոնք ինչպես են ապրում, ապրում են օլիգարխների, մեծահարուստների, այսպես ասած կարգավիճակով, այս դրսևորումները անհանդուրժելի են, ես ասեցի ինչն է ճանապարհը, իմ տեսլականը որն է, ինչպես մեր ժողովրդին նույնիսկ այն մոլորյալ զանգվածներին, որոնք աղանդների մեջ են, մենք հետ ենք բերելու իրենք դեպի մայր եկեղեցին, միայն սոցիալական ծառայության շնորհիվ, դրա արդյունքում մեր ժողովուրդը հետ է գալու և փրկվելու է եկեղեցու ծոցում, մեր մայր եկեղեցու ծոցում, խնդրում եմ տարածեք, սպրեք և շեր արեք այս ուղիղ եթերը։ Ուրեմն, քանի որ այն նման խայտառակ երևույթները արդեն 21 տարի է, այսինքն ինչ որ խաթարվել է բնականոն կյանքը եկեղեցու, այսօր մենք քննարկելով, մտածելով, մենք չենք կարող ամբողջ եկեղեցում ուրեմն կատարել այն բանը, որ բոլորին պետք է այն ժամանակ պիտի վերցնենք, սաղին պետք է ասենք, գիտեք ինչ, ճամբրուկները ձեռները արեք գնացեք, այսինքն մայրաթորը կդադարկվի, եթե դա անենք, հետևաբար ինչն է մեր լուծումը, որպեսզի ձեզ համար հստակ դառնա, սիրելի ժողովուրդ, ես ուզում եմ, որ դուք ամեն ինչից տեղյակ լինեք, ես կիսվում եմ ձեզ հետ, մեր ծրագրերը իրականացնելու ենք և կյանքի ենք կուրչելու շատ մոտ ժամանակներում։ Նույնիսկ այսօր մեկը ինձ ասեց, դա էլ գիտություն ձեզ, աստղագուշակը ամենաճանաչված Հայաստանում Գարեգինին գուշակելա, որ ինքը այս տարի պիտի այս աթոռից ընկնի։ Այսինքն մեր խոսքը տեղ է հասնում, նույնիսկ աստված նշաններով ցույց է տալիս, աստղերով և աստղագուշակները դա տեսնում են, ինչ պետք է տեղի ունենա։ Ես ասել էի դեռ, չիմանալով այս մասին, որ ինչ է սպասում Գարեգին Բեյն և նրա ստահակ եղբորը, Եզրաս Գեյին,
Այդ երկու անձերը մեր եկեղեցու գանսերն են, չար, որակի ու ռուցկ են։ Ուրեմն ես կուզեմ այսօր բոլոր հոգևորականներին դիմեմ, իրենց զուսպ պահեն։ Թող չճղեն իրենց, վաղ իմերեսին, տղաներ, ո՞նց եք դուք նայելու։ Ո՞նց եք նայելու Տեր Սահակ-Քահանա Գալստյանի երեսին, երբ որ այս աթոռներից այս երկուսին պիտի թափենք Զիբիլյանոցը, բայց դուք բոլորդ մնալու եք, չէ՞։ Մենք բարբարոս չենք գանք ձեզ խարակիրի անենք այնտեղ, սաղին Զիբիլյանոցը նետենք։ Դուք պետք է վերադաստիրակվեք, որտեվ եկեղեցին ընդունում է ապաշխարության խորհուրդը, հա, եկեղեցին ընդունում է այն կարևորագույն հանգամանքը, քրիստոնեական վարդապետությունը, որ մարդ կարող է փոխվել։ Հետևաբար, դուք ուղղակի պետք է նոր պայմաններին համահունչ արդեն սկսեք ձեր առաքելության մեջ մտնալ։ Հարկ եղած դեպքում խոսքը վերաբերում է անշուշտ կուսակրոններին, որոնց ապաշխարության կուղարկենք վանքեր, որ դրանք այնտեղ ճկնեն, ապաշխարեն, և տեղապահը Նուրհան արքեպիսկոպոս Մանուկյան, ամենապատիվ սրբազան հայրը, Երուսաղեմի հայոց պատրիարքը, որը կաթողիկոսական տեղապահ է լինելու, դա միանշանակ է, նույնիսկ դա չի քննարկվում այս հարցը։ Ուրեմն նա արդեն իրենց ճակատագիրը վերջնական որոշելու է, որտեղ նրանք պետք է ուրեմն իրենց ծառայությունը շարունակեն, բայց մենք կադրային ջարդ չենք անելու, գիտեք, եթե Փաշինյանը պետք է աներ կադրային ջարդ, եթե նա չարեց, եւ դա իր մեծ մեղքն է, հանցանքն է, սխալ կադրային քաղաքականություն է, եւ այդ արդյունքն է, որ իր գլխին այդ փորձանքները ինքը բերեց, այս 18 տահակները այսպես թևերն առան։ Եկեղեցին հենց այս Փաշինյանը եթե եկեղեցում կառավարեր, ես կողջունեի իր խոսքը, եկեղեցում չկա նման բան։ Եկեղեցում կա ապաշխարություն, հասկացողությունը, ովքեր չեն կամենա գնալու զղջալու, իրենք թող կաթող լինեն, դիմումը թող գրեն, գնան աշխարհ, իրանց իրավունքն է։ Սակայն թիրախավորելով երկու անձերին, մենք ձեզ ենք մեսեջ չով դիմում բոլոր հոգևորականներին։ Գիտեք, ես բոլորիդ պատրաստ եմ ներելու, նույնիսկ այն մարդկանց, ովքեր որ գրել են ավել պակաս բաներ, ովքեր որ զբաղվել են, այսպես ասած, ճղճին բաներով, հա, բանսարկուի պես, սադանայա նման։ Մեկա, չեք խուսափելու, ինձ աչքերին պետք է դուք վաղը նայեք, սա ակնհայտ է, դուք խնդրում եմ, դուք մի քիչ արթնացեք, ձեզ, այսպես ասած, աչոտ տվեք, հա, ձեզ հաշիվ տվեք, որ սա իրականություն է, ինչ որ ես խոսում եմ, սա ակնհայտ է։ Հետևաբար, մի այլևս ձեզ կոտորեք, Գարեգինը մեռած է, դուք դիակի վրա, ինչպես Սուրգիրքը ասում է, որտեղ ասում է դիակտեր են, այնտեղ արծիվները պետք է հավաքվեն, դուք այդ արծիվներն եք, որ պետք է դիակի վրա հավաքվեք եւ հոշոտեք, չէ՞, արծիվները հավաքում են, դիակներին սկսում են հոշոտել, դուք իրեն հոշոտելու եք վաղը, մեղքերը կցելու եք, ձեր բոլոր դժգոհությունները հայտնելու եք, ասում եք, ասելու եք, որ Տեր Հայր, մենք մեղավոր չենք, բայց ստիպած ենք այդպես ասում, վիրավորում ձեզ եւ այլն եւ այլն։ Քանի որ դուք գիտակցելու եք այն մասին, որ ձեր կաշին է կարևոր, ավելի քաստե դուք ձեր կաշին փրկելու համար պատրաստ կլնեք ցեխով լցնել այս արդեն հետին թվով այդ երկու տահակների։ Բայց ես ուզում եմ ոչ թե դա լինի արհեստական ինչ-որ բան, այլ դուք գիտակցելով մարդկային մոտեցումով հասկանաք, որ սա արդեն մնաց ընդամենը մի քանի քայլ, որ պիտի անենք, և դա փաստ է լինելու։ Այսօր իշխանությունները Հայաստանի Հանրապետության ձեռները լվացել են Գարեգին Բեյից, նրանք չեն գալու ինչպես 18 թվականին իրեն օգնության, թող բոլորը դա հաշվի առնեն, սա կարևորագույն հանգամանք է, և Գարեգինը դրանով իսկ արդեն իսկ վերջացած է, նա դիակ է, որպես կաթողիկոս նա մեռել է, այլևս նա հայ ազգի համար գոյություն չունի, նա երբեք չի ունեցել, իր դերա կատարությունը չի եղել երբեք, բայց այսօր սա ակնհայտ փաստ է, ես ուզում եմ ձեր ուշադրությունը, որ բերել այս կարևորագույն կետի վրա, տղաներ, դուք գիտակցեք դա, և մի ճղեք ձեզ, ոչ մեկ չի գնահատելու, միայն թե դուք դրանով ձեր պատիժները կավելացնեք, այսինքն եթե մեկ տարով պետք է վան գնայ, գնալու եք 5 տարով ճգնության։
Մի արեք, ձեր սրոկները բան արեք, կրճատեք։ Ովքեր որ մեզ կոգնեն, այսինքն այս հեղափոխությանը, այս կացությունը, որ մենք պետք է փոխենք եկեղեցու մեջ, այսինքն մենք ունենանք իսկապես պատրաստենք 2 տարուց հետո ազգնտիր կաթողիկոս ունենանք, հա? Այս 2 տարվա մեջ պետք է եկեղեցին ամբողջովին բարեկարգվի։ Այսինքն սա ակնհայտ է եւ սա ոչ մի ուշ, ոչ արտաքին, եթե Գարեգինը հույս է դրել, հա, ինչ որ արտաքին ուժերի վրա, մասոնական, չգիտեմ, տարբեր լրտեսական ցանցերի վրա եւ այլն, Facebook-ի վրա, չգիտեմ, չի օգնելու Գարեգին, իմացիր, այդ ուժերը միշտ շատ ավելի խելոք են գործում։ Նրանք տեսնում են, որ կողմը փչում է քամին, այսօրվա քամին փչում է հակառակ կողմը։ Ճակատագիրը այդպես դասավորվեց։ Դու պետք է գիտակցես դա։ Եվ ես իրենց նախ եւ առաջ կուզեմ այստեղից ասեմ, որ Գարեգին Բ, եզրածք է։ Այս տահակներ։ Դուք այսքան չարիք եք գործել։ Ինձնից լավ գիտեք, որտեղ ինձնից ավելի լավ տեղեկացված եք, թե ինչեր եք դուք արել։ Նույնիսկ ես այդ չափերը չգիտեմ ձեր սարսափելի գործնեության մասին։ Ուրեմն, այսօր ձեզ մնում է մեկ բան, ընտրությունը ձերն է, դուք պիտի ընտրեք։ Գնալու եք բանտի դուռը, մենք անելու ենք դա։ Եթե դուք չեք գնալու բանտի դուռը, իմացեք, այսինքն, եթե ժողովուրդը տենա, որ պետությունը այդ պատկան մարմինները իրավապահները չեն, դատի ձեզ։ Մենք ձեզ կդատենք, սամասուդ ենք անելու։ Սամասուդ ենք անելու, հասկացեք դուք։ Ավելի վատ է լինելու ձեզ համար։ Ուրեմն ընտրությունը այդպես է։ Ոչ թե կաթողիկոսության եւ գահա թողնելու մեջ ընտրությունը, այլ բանտի եւ հանգիստ դուրս գալու աթոռից։ Սա է իրականությունը, սա է։ Հիմա գիտեք ինչ, որպես քրիստոնյա մարդ, որպես ճշմարիտ հավատացյալ, աստծո ծառա, ես կնախընտրեմ որ սցենարը զուտ մարդկային տեսանկյունից, որ դրանք սուսուփուս գնան երկուսը, վերջ։ Այլապես ուրիշ ճանապարհ է ձեզ սպասում։ Իմանալով իրենց այդ աշխասյատ, հա, համառ լինելը, ես դրա մասն եմ ասում, կողքինները, մասնավորապես դիվանապետը Մայրաթոր Սուրբ Էջմիածնի, հա, որին ես բազմից եմ այստեղից թթու խոսքեր ասել։ Այսօր ես չեմ ասում այդ խոսքերը։ Չեմ ասում, ես նյութեր ունեմ։ Չեմ հրապարակում այս նյութերը։ Ինչի՞։ Որտեւ ես այսօր կոնկրետ եմ շատ, ռեալ եմ մտածում, այս մարդը մեզ, եթե չի վշտացնելու, ուրեմն նա արժանիք ունի շարունակելու այս եկեղեցու մեջ իր ճանապարհը։ Սա շատ բնականոն է։ Հիմա մենք լուր ունեցանք Գյումրուց։ Տեսեք, Աստված էլ մեր կողմն է, ոնց է պատժում մարդկանց։ Թուրքի Մայլու Միքայելը կորոնավայրուս հիվանդացավ, գիտեք, սիրելի ժողովուրդ, եւ շատ ցանը տարապի վանդությունը հիմա ապակինվել է։ Ես մաղթում եմ Միքայելին առողջություն, մնա քո բարձունքի վրա։ Չէ՞ որ դու միշտ ասում ես, դու տոհմիկ հոգևորական ես։ Ինչ գործ ունես դու տոհմիկ հոգևորական այդ ցեխի հետ։ Ինչ ես ցեխոտում քո անունը։ Ինչ ես ցեխոտում։ Մնա իր քո բարձունքի վրա, որպես շիրակաթեմի առաջնորդ, չցեխոտվեր, չմտնեիր այդ կեղտոտ քաղաքական խաղերի մեջ, այդ հարապարակներում քեզ ճճղեին, հա, այս շոուին, այդ ցիրկավոյ այդ բանին, կրկեսային այդ հանդիսությանը։ Եվ ամենակարևոր ինչի համար է դա արել, ոչ թե դրա համար, որ ինքը մի շատ է հավանում այդ ստահակներին, 18 կուսակցություններին, բնա ոչ, որ հաճոյանա Գարեգին Բ-ին։ Ուրեմն Գարեգին Բ-ն չի գնահատելու դա, քո կյանքը, քո ապագան, քո ճակատագիր արժեք չունի իր համար, ինքը թքած ունի քո վրա, Միքայել, նա քեզ օգտագործում է։ Ես հիմա կասեմ ինչպես, ինչ օգտագործում է։ Օգտագործում եք դուք, տղաներ, օգտագործում եք դուք, օգտագործում է իր ձեռքը, դուք բոլորդ խաղալիքներ եք, հա, հիշում եք այդպես
ֆիլմ կար, ֆրանսիական Պիեր Ռիշարի Իգրուշկա։ Եվ այնտեղ շատ խելացի միտք կար, երբ որ իր որդին հրապարակում է այդ մեծահարուստի, այդ հրապարակում է իր թերթը, ասում է այսքան մարդ, այսքան աշխատող, այսքան խաղալիք։ Հիմա նույնը Գարեգինը, Գարեգինը ձեզ բոլորին խաղալիքներ է դարձրել, իրա, դուք խաղալիքներ եք եղել, գուցե դուք դա չեք ուզեցել, այսինքն դուք խորքում հասկացել եք դա, ես վստահ եմ, որ դուք ինքները ձեզ, եթե անկեղծ եք մնացել ձեր հետ, դուք դա զզվանք եք, ովքեր որ մեջը ունի անշուտ բարոյականություն, մարդկություն, նրանք զգացել են, որ դա զզվելի է շատ, դուք եղել եք իրենց խաղալիքները, ես վստահ եմ, որ այդ նույն եզրասը, որ ժողովները անում այդ խաղանաների այդ խնջույքների մեջ, վստահ եմ, որ նրանք, երբ որ դուրս են գալիս, այդ հարամ է այդ հացը կերած եւ այլն, որտեղ այդքան են ստորացվում, որ այդ դառնությունը նրանք զգում են հետո, այս իրենց կերածի, իրենց այս հացի, այդ պայմաններն են կյանքի, այս Հայաստանի մեջ, այս խայտառակագույն սոցիալական անապահով վիճակը բերել է շատ մարդկանց, որոնց հեռու են եղել հոգևոր աշխարհից, քրիստոնեական կյանքից դեպի հոգևորական, հա, նրանք մտածել են ինչ փող աշխատելու այդ ճանապարով, դրա մեջ են տեսել իրենց ապագան, տարիներ եք կործել, ճեմարան եք ուսանել, հետո հոգևորական եք աշխատել, չեք ծառայել, հիմա իմ առաջարկը ինչն է, ձեզ հոգևորական կերտենք, կերտենք ձեզ հոգևորական, Աստծո մոտ անհնարին ոչինչ չկա, ուստի սիրելի ժողովուրդ, այս է, ովքեր որ, ես նորից եմ ասում, այն մարդիկ, որոնք կարող են այս նավակից իջնել, վարկյան առաջ, հա, իրենց կյանքը փրկելու, հա, իրենց մարդկային դեմքը փրկելու, ուրեմն պետք է դա անեն, եւ այսօր օգնելով Տեր Սահակաղանային, դուք իմացեք, ինձ հետ Աստված է, եւ Աստծո կամքն է, որ կատարվում է, 18 թվականին Հայր Կորյունը նախաձեռնեց շարժումը, ձախողել է, ինչի, հասուն չէր, մեր հայ ժողովուրդը, թե է բոլորը հակակրանք էին, ծածում Գարեգինի անձի նկատմամբ, բայց ատելություն չկար, այսօր հակակրանքը վերածնվել է, վերածվել է ատելության, եւ սա համատարած բնույթ է կրում, ես հայտարարում եմ 90%-ը Գարեգին, հայ ազգի, ատում է քեզ, եւ սա ակնհայտ փաստ է, ատում են քո եղբորը Ռուսաստանում, ես սերտ կապի մեջ եմ շատ լուրջ հայերի հետ Ռուսաստանում, դուք գիտեք ինչքան նյութեր ունենք մենք, դուք գիտեք ինչքան այսօր մարդիկ պատրաստ են մեզ օգտակար լինել և օգնել, տրամադրել այն կոմպրոմատները, սա պետք է հետով աշխարհով մեկ, եթե ես հրապարակեմ, հա, աշխարհով մեկ պետք է խայտառակվենք և երբեք չենք մաքրվի այդ ցեղից, ուրեմն Գարեգին, դու քեզ լավ գիտես, առավել ավելի լավ գիտես ինքդ քեզ, քան ստե ցանկացած մեկը, դու գիտես, որ դու կեղտ ես, որ դու սրբապիղծ ես, որ դու սուրբոգու դեմ հայհոյող ես, որ դու անկայուն վախկոտ մարդ ես, հա, եթե դու վախկոտ չլինես, եթե դու այդքան խղճուկ չլինեիր, դու այս կիրակի եկեղեցի կգայիր, ինչ չէ կար, ես գիտեմ, որ դու հավատք չունես, քեզ համար եկեղեցի գալ չգալ պատարակը բան, դա սախֆուֆլո բաներ են, ես դա գիտեմ, բայց դու չես եկել ոչ թե դրա համար, այլ դու եկես, որտեղ դու վախեցել ես, ստահակներդ կողքը չէին այդ 18 կուսակցության, ադեկվատը կողքը չէր, այս մարդիկ արդեն կողքը չեն, որտեղ ծաղրվել են իրենք, իրենք խայտառակվել են քու երեսից նաև, իրենք տեղից խայտառակ են, բայց ավելի ծաղրվել են, ավելի խայտառակվել են, և ապուշի դերում են եղել քեզ հետ միասին, քո գլխավորությամբ, քո վախկոտության պատճառով, իսկ ինչ են անում,
հոշոտող այս շնագայլերի ողմակի մեջ վախկոտին, թույլին ինչ են անում, հոշոտում է, ուրեմն է դուք նույն ողմակիցները իրար կուտեք, կհոշոտեք, աշխարհիկ թե հոգևորական, հետևաբար իմ այստեղից ուղերձը, մայրաթորի, Սուրբ Էջմիածնի բոլոր միաբանների, միաբան եղեք, բայց որ հիմքի վրա, գիտեք, սա Գարեգին Առաջին Սարգսյանի երանելի հայրապետի խոսքերն են, որը եկավ և շատ բաներ արեց Էջմիածնում, որ Էջմիածինը սկսի զարթունք ապրել, որտև կոմունիստների ժամանակ, այո, Վազգեն Վեհապարը ամեն ինչ անում էր համահունչ այն պայմաններին, բայց նա չէր կարող անել, նա այն ինչ որ սովետական միության ժամանակ անհնարին էր դա անել, նա պահեց եկեղեցին և այլ, բայց այսպիսի ամպարունակ վիճակ, այսպիսի բաներ, որ տեղի են ունենում մեր աչկի առաջ, հավատալիքներ են, չեն եղել երբեք, ուրեմն, խնդրում եմ տարածեք, սփրեք, շերարեք այսօր, եթե ուրեմն իմ խոսքը, իմ պատգամը հետևյալն է, որ դուք բոլորդ այսօր հասկանաք, կանգնելով ձեր ժողովրդի կողքին, մեր կողքին, մեր ժողովրդի կողքին, դուք ոչ թե փրկում եք միայն ձեզ, դուք ազատագրում եք եկեղեցին, դուք վերադարձնում եք այդ հանրային կառույցը իր սեփականատիրոջը, իսկ սա արդեն իսկապես պետք է հարգվի, իսկապես պետք է այս ամենը իրա գնահատականը ունենա, դրա համար այսօր ես այն ամենայն հայտարակ, ավ ովքեր որ խլվլտացել են այստեղ, տերզգոն, չգիտեմ, տարբեր, այսպես մարդիկ, տերզգոնան նման, մի արեք տղաներ, մի արեք ամոթե, ամոթե, ում համար եք անում, մի թե այդ ստահակը արժի, այդ ստահակը տեսեք է, սաղ կյանքը իրանք կերել են իրար հետ, խմել են, թալանել են, այլանդակություններ են արել, Սերժիկ, Ռոբիկ, այդ բոլոր ստահակների, այդ ողմակի հետ, հա, ռոբասերժական, բանդիտական ռեժիմի, այդ բոլոր կարկառուն ներկայացուցիչներ են, այսօր Գարեգինը ասում է, ինչի համար ինձ խաթի մեջ գցեցին, ինքն է ասում, արդեն մեղադրում է այն շրջապատը, որ իրեն խորհուրդներ էր տալիս և այլն, ինչ անի, ինչ անի, ինչի համար է նա, իր կաշվի համար, մարդը ուղեղը չունի, կորցրել է իրեն, արդեն չի հասկանում, ոնց անի ազատի իրա գլուխը փորձանքից, որտեղ ակնհայտ է փորձանքը, որ իրեն սպասում է, բայց սիրելիս ճակերտների մեջ, կյանք այդպիսին է, սելավի, ինչպես ասում են, հա, պետք է ամեն ինչը կյանքի համար դու քո արածների համար պատասխան պիտի տաս, պիտի վճարես, դու ես դա արել, չաներ այս բաները, քեզ ով էր խնդրում լիներ այդ աստիճանի անբարոյական մարդ, դու կարայր քո անձի մեղքերը միայն ունենայր, գաղտնաբար, քո կեղտերը անեիր, բայց ոչ թե վարակեիր եկեղեցականներին բոլորին, գայթակղեցնեիր հարու հազարավոր հավատացյալներին, խրտնացնեիր եկեղեցուց ուղարկեիր աղանդավորական հոսանքներ, թալանանեիր այսպես, մի փոր չունես, ի՞նչ ես ստանելու քեզ հետ, գերեզմաններն ես այդ սահարստությունները, որ դիզել ես ստանելու, այսինքն հալածել ես ուրիշներին, ուրիշներին վատություններ անելով, դու ապրել ես այդ 21 տարին մենակ մի նպատակով, կողքինի մերձավորին վատություն անելով, բա հատուցման պահը եկա, և դու պիտի ուրախ լինես, որ պիտի այս երկրում հատուցում ունենաս, որտև այս երկրի մեջ հատուցվելով, գուցե նաև խելքդ գլուխդ կգա և կսկսես արդեն, որպես արդեն եկեղեցուց դուրս մարդ աբաշխարել, որպեսի չգնաս հավիտենականության մեջ, կրակների մեջ, կեհենի կրակների մեջ, այրվես գիշերցերեք սատանաների հետ, սատանան հիմա է քեզ այդպես ներշնչում և
ոգևորում, բայց երբ որ ընկնես իր մոտ հավիտենականության մեջ, առաջին տանջողը քեզ քո սատանան ա լինելու եւ իր չարեշտակները, որտեւ ով որ իրեն լավ է ծառայում, ավելի ջերմերանդ է ծառայում, դրա հախից ամենաշատն է դուրս գալիս։ Մատյանները գրված են, եթե Գորիկ Հակոբյանը հատորներ ունի դոսիեներ, իմացի որ հավիտենական կյանքում հրեշտակները բոլորը պահել են, քո բոլոր գործերը չար հատորներով, այս չար հրեշտակները, եւ դրանք կանգնելու ես վերջի Աստծո մոտ, եւ դրանք թերթելու են, այն մեղքերն են թերթելու, որ դու սկի չգիտես նույնիսկ, մոռացել ես այս մեղքերի մասին։ Ուրեմն, խնդրում եմ բոլորիդ, լուրջ վերաբերվել այս Կոմիտասի հյուրանոցին, լուրջ վերաբերվել, դա պետք է ռասկրուտ կլինի այդ գործը, անպայման։ Ես ասում եմ, գնացեք, եւ դրանք պարտավոր են ոչ մենակ ձեզ ապահովել կացարանով, այսինքն ով առաջինը գնաց, իհարկե բնականաբար որ տեղերը զբաղեցրած լինեն, վերջ, գումարն էլ կարող եք ուզեք պահանջել, 5000 դրամ գնացեք, ուզեք գնացեք մի հատ շուկա, մի հատ խանութ արեք, ազգին է պատկանում, իրանը չի, ինքը թալանով է զբաղվել, ձեզ է կերել, ձեր կյանքից է դա գնացել, ձեր բարորությունից է դա գնացել, ձեր բարեկեցությունը չկա այսօր, որտեղ այս ստահակները կերել են ամենը, ասեցի ոսկորներն էլ կերավ Սերժը եւ Ռոբը, բայց Սերժն ու Ռոբը չէին ուտի, այդ աստիճանի չէր հասնի մեր երկիրը, եթե Գարեգին չլիներ, հասկացեք, եթե լիներ ազգընտիր կաթողիկոս, որքան է հրեշավոր լիներ իշխանություն, այդ օրը չէր հասնի, չէր սպանի փողոցում մարդուն, մարդի մեկ չէր լինի, հավատացեք, որ մարդի մեկը շատ հեշտ էր կանխել, եթե լիներ կաթողիկոս, բայց մարդի մեկին կաթողիկոս չկար, մարդի մեկին ստահակ կար, որը կամքն էր կատարում Ռոբիկի եւ Սերժիկի, հավասիք սեսքան, խնդրում եմ, բարի գրառումներդ ձեր, դրական լայքերը բարձրացնելու համար, կիսվեք, հարյուրավոր, հազարավոր, եթե կարող եք կիսվել, շատ լայն տարածվի այս նյութը, գիտեմ, որ հետո տարբեր ալիքներ են դնում, տարբեր նյութերը, սա եւ YouTube-ի վրա կարող եք շատ գտնել եւ այլն, այսինքն խոսքս տարածվում է, ճիշտ կարող, գիտեք, լույսը եթե մութ սենյակում փոքրիկ ճրակ վառես, պետք է ամբողջ սենյակը լուսավորվի դրանից, մութ սենյակ, ուրեմն որքան կուզեն պահեն, փագեն, արքիլեն, հարամեն, չի լինում, վերջ, վերջը եկել է։ Հետևաբար, սիրելի ժողովուրդ, Տերը օրհնի բոլորիդ, ես կաղոթեմ ձեզ, օրհնելով եւ ոգևորելով, որպեսզի դու բոլորդ իմանաք, եկել է այն ժամանակը բարեփոխումների Մայր Հայաստանի համար, եւ դա պետք է սկսվի մեր հայ առաքելական Սուրբ Եկեղեցու ազատագրումից։ Թող Տերը լինի ձեզ պահաբան, շնորհքսեր եւ խաղաղություն Տիարն մեր Օրհնի Հիսուսի Քրիստոսի, Եղեցին ձեզ եւ ընդամենիսյանը տամեն։ Հաճակնքվեք 3 անգամ, աչնարարչական, բազուկս փրչական, Սուրբ Խաչը Տերունական լինի ձեզ պահաբան, այս ու մետև մինչև հավիտյան, ամեն։ Բարի եւ խաղաղ գիշեր, կհանդիպենք վաղը մեր ժամը, Երևանի ժամանակով, նույն ժամին, ժամը 10-ին, հետևեք Image-ին, ասեցի Image-ը ռումբ է, եւ այս Image-ը ծառայելու է Եկեղեցու մաքրման։ Գարեգինը դուրս եկավ, ես Image-երի հետ գործ ունեմ, մենք կվերադառնանք, եթե դուք ցանկանաք, որ զրույցը շարունակվի, միայն հոգևոր նյութերն են լինելու, թող մաքրվի եկեղեցին, մենք էլ միայն խոսենք Աստծուց, բոլոր մեր գործերը
ուղված են եկեղեցին մաքրելու։